Այս հոլովակում ես ցանկանում եմ քննարկել նույն ռեակցիան, ինչ նախորդ դեպքում, սակայն այստեղ արդեն հիմքը կամ նուկլեոֆիլը մեթոքսիդը չէ։ Դրա փոխարեն ունենք թթվածին, միացած ածխածնի, որն իր հերթին միացած է 3 մեթիլ խմբերի։ Թթվածինն ունի իհարկե 3 ազատ էլեկտրոնային զույգ և բացասական լիցք։ Մենք արդեն քննարկել ենք, որ մեթոքսիդը շատ ուժեղ հիմք է։ Այն նաև ուժեղ նուկլեոֆիլ է, քանի որ ունի փոքր չափեր և հեշտությամբ իհաշիվ թթվածնի ազատ էլեկտրոնային զույգերից մեկի կարողանում է փոխազդել այլ միացությունների հետ։ Մեր նոր ռեագենտը տերտ բուտոքսիդ է, ևս շատ ուժեղ հիմք է, բայց այս իոնը ավելի մեծ է, քան մեթոքսիդը, և նրա այս ճյուղավորված ածխածնային շղթան թույլ չի տալիս այս իոնին մոտենալ այլ միացությունների և դժվարացնում է փոխազդեցությունը։ Ստացվում է, որ մենք նորից ունենք ուժեղ հիմք, բայց արդեն թույլ նուկլեոֆիլ նույն ապրոտոնային լուծիչում։ Լուծիչը, ինչպես հիշում ենք, դիմեթիլ ֆորմամիդն էր։ Այս լուծիչը նպաստում է SN2 և E2 ռեակցիաներին, բայց քանի որ ուժեղ նուկլեոֆիլ այս դեպքում չունենք, SN2 ռեակցիան բացառում ենք։ Այսինքն, երբ մեթոքսիդ իոնի փոխարեն ունենանք տերտ բուտոքսիդ իոն, կընթանա միայն E2 ռեակցիա։ Եվ բնականաբար SN2 ռեակցիայի արգասիքները այլևս չենք ստանա։ Տեսնենք, թե ինչ կստացվի E2 ռեակցիայի արդյունքում։ Մեթոքսիդի փոխարեն պետք է նշենք տերտ բուտոքսիդ, որը նույնությամբ կփոխազդի մեր միացության հետ և կպոկի նրանից պրոտոն։ Հետևաբար, որպես վերջանյութ ստանալու ենք նույն ածխաջրածինը։ Պարզապես այս դեպքում արդեն ածխաջրածնին և բրոմիդ անիոնին զուգահեռ կստանանք ոչ թե մեթանոլ, այլ տերտ բուտանոլ։ Այսպիսով մեկ այլ հիմքի մասնակցությամբ ընթացավ բացարձակապես նույն E2 ռեակցիան, բայց քանի որ այս հիմքը չուներ ուժեղ նուկլեոֆիլային հատկություններ, ընթացավ միայն E2 ռեակցիա, այսինքն SN2 ռեակցիայի արգասիք չստացանք։